Համերգի խորագիրը «Իմ մարցախ» գլխավոր հերոսը Դանիել Դեքերյան հրավիրատոմսի վրա գրված ոչ կատակի արդյունք է, ոչ էլ տարածքալի աշխարհահռչակ երգիչ երաժիշտ Դանիել Դեքերը նաև հայկական ազնագիր ունի հայացված ազգանունով. I'm not Armenian by birth. Ես հայ եմ ոչ թե ծնունդով, այլ ընտրությամբ. Հայն ու հայկականը գերակշռում էին ոչ միայն ազնագրում, Պուերտո Ռիկոյում ծնված երգչի Շուշիում կայացած մենահամերգը հենց հայկական շնչով է անցել։ Նորայր Դավթյանի գլխավորած Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախմբի նվագակցությամբ համերգի երգացանկում հիմնականում հայկական երգեր էին՝ Սայասնովայից մինչև մեր օրերը, Նազանի, Քելեյարո, Հին Ֆայտոն, Մարտիկի երգը, իսկ հայոց աշխարհ երգը հայտնի երգչի հետ կատարողը հենց երաժշտության հեղինակն էր Լեյլա Սալիբեկյանը։ Ես ու Դանիել Դեքերը առաջին զուգերքն ենք արել Հայաստանում միասին, որտեվ երբ որ Դանիելը ցանկություն հայտնեց որևէ հայ երգչու հետ եւ իր սիրելի երգը հայոց աշխարհը իմ գրած երգը փորձեց այսպես առաջարկել, որ միասին երգենք, ես մեծ սիրով ընդունեցի։ Համերգին մասնակցած հայկական աստղաբույլում էին նաեւ Մերի Մնջոյանը, Եվա Եգանյանը, Անահիտ Շահբազյանը, Համլետ Գևորքյանը, իսկ Դլեյամանը հանդիսատեսը վայելեց հենց իր դեքերի կատարմամբ։ Համերգի ընթացքում հանդիսատեսը ոչ միայն երգիչ, այլև դաշնակահար և դիրիժոր Դանիել Դեքերին տեսնելու հնարավորություն ունեցավ։ Հրաշալի երգում է, հայլուն հասկանում է ինչի մասին է երգում, շատ տպավորիչ, շատ ջերմ ու անմիջական է նրա կատարումները։ Նաև աշխարհը մեզ պիտի ճանաչի այս ձևով, որովհետև այն նշանավոր հանրահայտ մարդիկ, որոնք կսիրեն մեզ, կհավատան մեր դադին, մեր կողքին են, կսորվին մեզ, կսերդեն մեզ, ուսումնասիրեն մեզ և կծգտին մերը դալ և ներկայացնել մերը աշխարհին, այդ մեկը մեզ է համար քաղաքական իմաստով, մշակութային իմաստով, ճանաչողական իմաստով, ոգևորության իմաստով, այս բոլոր իմաստներով շատ կարևոր է։ Երեկոյի ընթացքում հնչած եզակի ոչ հայերեն երգերն էլ Ադանան, Արաքսն ու Նոյի աղոտքը հայկական էին իրենց բովանդակությամբ։ Ես ակամա դառնում եմ հայոց դատի պաշտպանը, խոստովանում է Դանիել Դեքերը։ Of course, and especially Armenian issues. Իհարկե, շատ տեղերում եմ լինում, շատ մարդկանց հետ հանդիպում, խոսում եմ ցեղասպանության մասին, Արցախի խնդրի մասին, ամեն տեղ հայերին կոչ եմ անում ավելի միասնական ու հետևողական աշխատել հայրենիքը զարգացնելու համար։ Working more together, more closely to support the homeland. Երկերը հանրահայտ կատարումներով ընդմիջում էր Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախումբը։ Գեղարվեստական ղեկավար գլխավոր դիրիժոր Նորայր Դավթյանը խոստովանում է, այս օրերին Արցախ գալը առանձին խորհուրդ ունի իր և նվագախմբի անդամներից յուրաքանչյուրի համար։ Խորհուրդը հսկայական է այս օրերին Արցախում լինելու յուրաքանչյուր հայի համար, շատ կային և մինչև երաժիշտներ, դերասաններ, չգիտեմ, արվեստի մարդիկ, մի խոսքով, որոնք իրենց անպայման ներդրում ունենում են այս հարահեղ տոնակատարության ժամանակ։ Շատ ոգևորված եմ, որովհետև Ավասիկ Շուշիի մեջ է Հայաստանի ամենաարժեքավոր ազգային արժեք ներկայացնող երաժշտախումբերը մեկը, Նորայր Դավթյանի գլխավորությամբ Հայաստանի ժողովրդական նվագարաններու այս ֆորագյալ նվագախումբը։ Համերգի ընթացքում անակնկալներ էին սպասվում ոչ միայն հանդիսատեսին, Լուսնինե Գասպարյանը բեմում է ոչ թե երգելու, այլ գեղանկարիչ Նարեկ Ալեքյանի կերպարվեստի պետական թանգարանին նվիրած կտավը ընդունելու առաքելությամբ։ Իսկական անակնկալը, սակայն, համերգի ավարտին էր, նոր երգի տեսքով Շուշիում Արցախին նվիրված նոր ձոն հնչեց Դանիել Դեքերի Արցախը։ Ավիտներս, նվիրեմ արգելի։
Արցախ երկը արցախցիներին թողեց, իսկ իր հետ Շուշիի բանալին տարավ Դանիել Դեքերը։ Հուշանավերը մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարից ստացավ նախարարությունում կայացած հանդիպման ժամանակ։ Բանալին ու հանդիպումը հետագա համագործակցություն են խորհրդանշելու, խոստացել է ճանաչված երգիչը։ Հույս ունեմ, որ սա Արցախում ապագա շատ ծրագրերի առաջին քայլն է։ Նորեր Հովսեփյան, Հայկ Բաբայան, օր